ներս ջան, հերթական անգամ լավագույնը ճանաչում Հայաստանում, անցած անգամ նշեցիր, որ ամեն անգամ յուրով ես ուրախանում, որ դու մեծ պատիվ լինել Հայաստանում քո երկում առաջինը։ Դե միշտ հաճելի է լինել առաջինը։ Չեմ ժխտի, ասեմ, որ այսօր էլ շատ մեծ հաճույքով ստացա այդ պարգևը եւ կփորձեմ հաջորդ տարին ընթացքում նույնպես լինել առաջինը։ Հարգելով իմ թիմակիցներին իհարկե։ Դուք հերոսեք շատ երեխաների համար, շատերը ցանկանում են գրել ձեր մարզաշապիկները գնալ ֆուտբոլի, այդ զգացողության մասին ինչ ենշակում լինել հերոս։ Ես էլ եմ եղել մանուկ, ես էլ գիտեմ ինչ այդ զգացողությունը, ես էլ եմ ունեցել գլխավոր հերոսներ, ես էլ եմ ուզեցել նմանվել ինչ-որ ֆուտբոլիստի կամ ինչ-որ հերոսի։ Շատ մեծ պատիվ է, քանի որ նշանակում է, որ ինչ-որ մի բանի հասնում ես, ինչ-որ մի բան արել ես այս երկրի համար, այն մարդկանց համար, ովքեր քեզ հետևում են, եւ լինել մանուկների հերոսը դա միայն շատ ուրախալի է։ Հենց առաջիկա եկում գերական խաղեր ունենք, ինչպեսի դրամատրվածություն կհավաքակարում եւ ինչ սպասելիքներ ունենք։ Դրամատրվածությունը միշտ է բարձր է, փորձելու ենք հաղթենք հաղթել այդ երկու խաղերում, չնայած որ լինելու են մարտավարական փոփոխություններ, ֆուտբոլիստների փոփոխություններ, բայց դա ոչ մի ձև չպետք է ազդի հաղթանակի ցանկության վրա եւ կփորձենք ուրախացնել մեր երկրպագուներին։ Եվ նորեկ ունենք հավաքականում Վալեկյանը, ինչ կասես, ինչ կարծիք ունես նրա մասին։ Շատ լավ կարծիք ունեմ, շատ լավ է մերվում հավաքականի մարզումներին։ Հուսով ենք, որ խաղերում մեզ շատ մեծ օգուտ կտա։ Շնորհակալ։ Թե ինչպես Արսենալում, կարծես թե ադապտացիայի խնդիր չես ունեցի հարմարվել ես թիմին։ Փորձել եմ հնարավորինս շուտ ադապտացվել թե խաղային, թե մարզումներին, թե քաղաքին։ Միշտ դժվարություններ լինում են, ուղղակի շնորհակալություն թիմակիցներին, որ կարողացան ինձ օգնել շուտ անցնել այդ փուլը եւ կարողանալ հաղթահարել դժվարությունները, հուսով եմ, որ ավելի մեծ օգուտ կտամ թիմին։ Մեր հավաքականը նոր մրցակուր է սկսում, ինչ սպասումներ ունես նոր մրցակցությունում աշխատանքներին։ Դեռ 5 ամիս ժամանակ կա մինչև նոր մրցապուլը եւ շատ բան կարող է փոխվել մինչ այդ։ Պետք է կարողանանք այս երկու ընկերական հանդիպումներից եւ մայիսի վերջը հունիսի սկիզբ կանալիք երկու նույնպես ընկերական հանդիպումներից լավագույնս քաղել, որպեսզի պատրաստվենք արդեն ազգերի լիգայի այդ ցիկլին։ Ձեր հարցը ասել ազգերի լիգային վերաբերվում, ինչ կարծիք ունես այդ ֆորմատի մասին եւ ինչ ես կարծում, եթե դա փոխային ընկերական խաղերին, որքանով է ավելի լավ կամ վատը։ Կարծում եմ, որ պաշտոնական հանդիպումները ավելի հետաքրքիր են, քան ընկերական հանդիպումները։ Շատ մեծ փորձ ելնելու մեզ համար, լինելու են նաև շատ մեծ դժվարություններ, որտեղ թող բոլորին չթվա, թե ընկել ենք շատ լավ խումբ եւ շատ հեշտ հաղականների հետ։ Ներկայիս ֆուտբոլում չկան ուժեղ եւ թույլ մրցակիցներ, կան հավասարազոր մրցակիցներ եւ ուժեղներ։ Դրա համար փորձելու ենք անել հնարավորինս, որպեսզի պատրաստ դուրս գանք եւ հաղթենք ամեն խաղը։ Եթե գրաֆիկը ավելի խիտ լինի ասկերի լիգայում, քան այսպես ընկերական խաղերի բարեկամը, կարողանաս բոլոր հանդիպումների ակումբի հետ։ Ինչու առաջին անգամն է, որ այդպեսի խաղացանկով ենք խաղալու։ Դեռ մի խնդիր չկա։ Էլի խաղացանկի լավագույնի կոչվում ես նվաճում, կարծես մրցակցությունից դուրս լինես, հաճելի է եւ ում ես տեսնում մտակա տարիների ընթացքում որպես քեզ հետ նախ։ Ինձ չեմ համարում այնպիսի ֆուտբոլիստով չունի մրցակից, միշտ էլ փորձում եմ ես ինքս ինձ մրցակիցներ գտնել եւ մենամարտել նրանց դեմ, ինչու որտեւ դա քեզ ավելի ուժեղ է դարձնում, ու հավականում ունենք շատ լավ շնորհալի եւ ուժեղ ֆուտբոլիստներ, ովքեր իրան շնորհիվա, որ ես կարողանում եմ լավագույնը դառնալ, որովհետեւ նրանք թեկուզ լինելով իմ թիմակիցներ եւ ես նրանց համարով իմ մրցակիցներ լավ իմաստով, շնորհակալություն նրանց այս մրցակցության համար եւ մրցանակի համար։ Երեք Էստոնիայի հետ հանդիպումը կարծես համար խորհրդանշական է, որոնց Էստոնիայի խաղում ես նշել քո առաջին գոլազրին հաղորդանում, ինչով դա առանձնահատուկ խաղ է այսօր հաջորդ հանդիպումը այս համար։ Պատրաստվում ենք ինչպես ցանկացած խաղի, չեմ համարում, որ ինչ-որ հատուկ խաղ լինելու ինձ համար։ Այո, հիշում եմ, որ առաջի գոլը սխփել եմ Էստոնիայի դարպասը, եթե հնարավորություններով այս անգամ էլ կփորձեմ գրավել նրանց դարպասը եւ ամենակարևորը հաղթել այդ խաղը։ Ենք
Կեզանից մեջ կարծես շատ ավելի մեծ սպասում, միշտ գրերը, միշտ գորարի խանցումներ, միշտ կերազանց խանց, հետի արկե մի կողմից հաճելի զվացորությունը, բայց հերցուկ մեզ կողմից հոգ է բանովել ավացորությունը, խաղան ֆուտբոլ ուղղակի մասնակցության համար, խաղան ֆուտբոլ որպեսզի կարողանամ հաջողություն հասնել, թե լավ խաղալ, թե գոլ խփել, թե գոլային փոխանցում անել, կարծում եմ, որ չկա այդպիսի բան, որ մարդիկ ասում են, թե մեջ ճնշում կարող է զգալ քո վրա, ես ինքս ինձ միշտ պատրաստում եմ ու այդ փորձուն արդեն անցել եմ, որ ճնշման տակից ինչպես դուրս գալ, փորձում եմ ամեն խաղային մոտենալ շատ թեթև, շատ ազատ և կարողանալ խաղալ այն խաղը, որը որ կարող։ Արդեն այս մրցաշրջանում հանդես եմ եկել ՑՍԿԱ դեմ Manchester United-ով, կարող եմ ասել, որ առաջին հանդիպումը թեպետ հաղթել ենք 4-1 հաշվով, բայց մեր դժվարություններ ենք ունեցել։ Այս անգամ հանդես եմ գալու Արսենալի կազմում, լինելու է այլ հանդիպում, այլ մրցակցի դեմ կարելի ասել, որովհետև նայելով վերջին խաղը ՑՍԿԱ-ի կարող եմ ասել, որ շատ առաջադիմել այդ թիմը և հույս ունեմ, որ շատ հետաքրքիր հանդիպում կսկսվի։ Հենրիխ, դու դեռևս 18 տարեկանում նշում ես, որ ցանկանում ես հանդես գալ Արսենալի կազմում, արդյոք հայտնվել ես երազանքների թիմում։ Այո, միշտ ասել եմ, որ Արսենալը երկրպագու եմ եղել և չնայած, որ շատ տարիներ չեմ բարձրաձայնել, բայց կարող եմ ասել, որ երազանքս իրականություն է դարձել, որ հանդես եմ գալի Արսենալի կազմում, թող բոլոր հայմանուկները հավատան իրենց ուժերին և տեսնեն, որ ցանկացած երազան կարող է իրականություն դառնալ աշխատանքի շնորհիվ։ Բայց դուք որտե՞ղ գիտեք, որ ես բացում եմ արծաթերում։ Հրապարակումներից։ Որ հրապարակումներից։ Այն, որոնք պաշտոնապես արվում են թիմին։ Դե կապ չունի բացում եմ արծաթերում թե ոչ, ես միշտ էլ արել եմ այդ բարեգործական։ Ինչ է բարեգործություն չէ, նկատի ունեմ այդ գումարները որևէ բիզնես ունես, դներ աշխատեցնեք։ Բայց դա ձեր ինչ խնդիրն է, սկսենք դրանից։ Պարզապես հետաքրքիր։ Ինչ չեմ կարող բարձրաձայնել կնայել։ Շատ հաճելի է, որ այսպիսի ֆուտբոլիստների ունի երակում եմ։ Միջոքը էլ է։ Ամեն ինչ տանեմ, որ էլ ին գտվեմ այս երակում և միայն առաջ։ Ճիշտ է, ընկերական հանդիպումներ են, բայց մենք ինչպես միշտ մտնելու ենք հաղթանակի համար, միշտ աննույն փոփոխություններ են լինելու, փորձեր ենք անելու տակտիկապես, բայց միայն հաղթանակ։ Տիգրան, ինչ կասես Նորեկի մասին, Բալեկյանի, ինչ տպավորություն ստացել նրանից։ Շատ լավ տպավորություն, շատ լավ անձնավորություն է, շատ լավ ֆուտբոլիստ է, ուսանք կարողանա օգնել մեր հավաքականին։ Բայց առաջին անգամ ես նկատում լավագույն երիակում, շատ տպավորություններ ինչպեսի։ Շատ հաճելի է գտնվել լավագույն երիակում, թեկուզ երրորդ տեղ, բայց շատ հաճելի է, պետք է ավելի շատ աշխատել, ավելի շատ պարապել, որ պայքարել բարձր տեղերի համար, կարելի ասես։ Ինչպես է դրամատրվում Էստոնիայի հետ խաղը։ Շատ լավ, արդեն ուսումնասիրել ենք մրցակցին, լավ թիմ է, բարձրահասակ տղերք են, ատլետիկ տղերք են, ֆիզիկապես ուժեղ, բայց ֆիզիկապես ուժեղ, բայց մենք համ Էստոնիային, համ Լիտվային չենք զիջում ոչ մի բանով, ու պետք է պայքարենք այս ընկերական 4 խաղերը մինչև ազգերի լիգա լավ անցկացնելու, հաղթելու ու նորմալ պատրաստվելու ազգերի լիգային։ Մարզավիճակում ես հիմա գտնվում։ Լավ մարզավիճակում եմ գտնվում, թեպետ երկու խաղ չխաղացի առաջությունից սկսվեց, բայց երրորդ խաղը խաղացի ու ես ինչ լավ եմ զգում լավ մարզավիճակում։ Առաջին հատվածում կանոնավոր կերպով մեկնարկային կազմ է ընդգրկում, իսկ երկրորդ շրջանում ինչ մեկնարկել ընդհանրապես մեկ անգամ է անցկացրել, դա ինչ-որ պայմանավորվածություն։ Դե
ես ցենս կասեմ, կարևորը ցավ չունեմ, վնասված չունեմ, կարևորը ինձ լավ եմ զգում, պահպանում եմ, ես մնացած արդեն ժամանակի հարց է։ Բայց դու բանիսաներով պաշտպան ինչպես գնահատես նորեկի արձակով բաղը, ինչպես է նա իրեն զգում հավաքականում և բարձր կարող է լավ օգտվել հավաքականին առջևի գցում, մանավանդով մենք ունենք իրավիճակը։ Ճիշտ ասած երկու պարապմունք ենք պարապել, չեմ նկատել ինձևի ֆուտբոլիստը։ Ես առաջիկա խաղերին հաստատ հնարավորություն կստանա իր անդրադարձելու, դուք էլ ինքներդ տեսնեք էլ։